Աստված օգնական սրբազան։ Մամուլն առավոտյան հաղորդեց, որ Արշակ սրբազանին արդեն ազգային անվտանգություն են կանչել։ Սկսել են ռեպրեսիաները կամ գուցե դուք այլ գնահատական ունեք։ Գիտեմ, ես դեռ չեմ։ Հետո կանչեն, թող ինձ կանչեն, ի՞նչ կանչեն։ Մեր երկրի ազգային անվտանգությունն է։ Իսկ ինչու են կանչել ձեր կարծիքով այս օրերին հատկապես։ Չեմ կարող ասել, բայց կարող եմ ենթադրել, որ իր երևի վերջին արդահայտությունների հետ է կապված։ Դուք շատ ավելի վտանգավոր հայտարարություններ արեցի, կարծես իշխանություն վերցնելու։ Արշակ Սրբազանը ավելի խոշոր է, ավելի ֆիզիկապես հաղթանդամ է, երևի ինքը ավելի վտանգ է ներկայացնում։ Հումորը տեղն է։ Սրբազան, մի այսպիսի հարց էլ, ամեն դեպքում բացառիկ դեպք էր, որ Մամուլը հրապարակայնորեն հրաժարվեց, մեծ մասը լրատվամիջոցների հրապարակայնորեն հրաժարվել է լուսաբանել Նիկոլ Փաշինյանի ասուլիս, այսինքն երկրի վարչապետի, սա գոնե վերջին 30 տարում Հայաստանի պատմության մեջ չի եղել, դրանից առաջ չգիտեմ, ես ծնված չեմ եղել։ Եվ սա նոնսենս էր, Փաշինյանը ամեն կերպ ձգեց մինչև կարծեմ 5 ժամ իր ասուլիսը, ես էլ չեմ հետևել, բայց կան այսպիսի ընդհանուր ընկալումներ, որ բավական զգուշավոր է արտահայտվել եկեղեցու մասին, նա իրեն բնորոշ այսպես չափազանցությունների գիրկը չի ընկել այս անգամ, և նկատենք խորհրդարանի, այսինքն ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ևս իր տրամադրություններն է փոխանցում, ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ ճշմարտությունն իսկապես հաղթում է, թե նրանք սկսել են այսպես չափի զգացողություն ունենալ։ Սկսել են չափի զգացողություն ունենալ, այն էյֆորիկ վիճակը, որի մեջ էին, երբ որ հոգևորականների էին ծնկի բերում, չէ, ինչ որ կոռուպցիոներ հոգևորականների էին բացահայտում և այլն, հա, ամենայնարած կաթողիկոսի դեմ շարժումներ էին սկսում, հասկացել են, որ եկեղեցին իրենց քաշի բանը չի, իրենց քաշային կացիքորի։ Իդեպ միակ ինստիտուտներ, որտեղ իրենք չկարողացան գրոհել ու նվաճել, չնայած ծանր փորձերին։ Բնական է, որ չէին կարողանալ, եկեղեցին հաղթել հնարավոր չի, եկեղեցին հնարավոր է եկեղեցականների ֆիզիկական ոչնչացման ճանապարհով մի որոշ ժամանակահատված, ասենք, դատարեսներ իրենց գործունեություն, ինչպես եղել է սովետական տարիներին, 1937 թվականին դեռ գնդակահարված հոգևորականների, ուրեմն անունները գրված են այնտեղ, Շիրակի 26 հոգևորականներ, որոնք 37 թվականին գնդակահարվել են։ Եկեղեցին միայն այդ ձևով է հնարավոր, ուրիշ ձևով հնարավոր չի, գաղափարական պայքարը եկեղեցին հաղթել հնարավոր չի։ Դուք հեռատես մարդ եք և կարծում եմ մոտավոր հաշվարկներ ունեք, օրինակ ինչի կգնա իշխանությունը, Մամուլը այսպես տեղեկություններ փոխանցում է, որ իշխանությունը գնալու է կոշտ գործողությունների, ոստիկանության մասին է խոսքը, և տարբեր ինֆորմացիաներ են տեղ հասնում, բայց ոստիկանությունը պաշտոնապես հերքում է, ժխտում է, ինչ եք կարծում, ոստիկանը կհասկանա, որ սեփական հայրենակցի, այն էլ ինքնության կռիվ տվող հայրենակցի վրա ձեռք բարձրացնել չի կարելի։ Պիտի հասկանա, և առավել ևս, երբ որ եկեղեցականները ներկա են, մասնակցում են այս շարժմանը, դեռևս Փառք Աստծո նման միջադեպ չի կրացվել, որ ոստիկանությունը ուշ կիրառի հոգևորականի նկատմամբ, ուսանք, որ դարձյալ ոստիկանությունը ձեռը ընկալելու նման շատլա։ Եթե չեղավ, իրենք կխայտառակի, և եթե իշխանություններն են նման հրաման տան, իրենք իրենց կխայտառակի։ Ամեն դեպքում ձեր հոտի անդամ են նաև ոստիկանապետը, Փաշինյանը, իր թիմակիցները, ճիշտ է, նա Աստվածաշունչը կարծես ձեզնից ավելի լավ գիտի, և ձեզ փորձել է խմբագրել, որ ոգին չի արձարծվում Աստվածաշնչում։ Խնդրում եմ մի անգամ է ձեր շքեղ հայերենով անդրադարձեք։ Հրապարակով արդեն պատասխանել եմ։ Դե լավ, հիմա հոմ հրապարակին չեմ ցիտելու, կենթանի կանգնած եք իմ առջև։ Ուրեմն, այո, ոգին որոշակի իմաստով գրաբարում օգտագործվում էր բացասական իմաստով, այսօր բացասական իմաստով չի օգտագործվում, բայց դարձյալ նախընտրելի է դրական իմաստով օգտագործել հոգի, բացասական իմաստով երբեմն հոգի, և դրա համար ասել են, որ ինքը թող բարակիտության մեջ չմտնի և չփորձի մեզ հետ մրցել, օրինակ էլ տվել էի, ասել է, որ քաչ բառը գրաբարում նշանակում է դև,
բայց այսօր ով է քաչ բառը օգտագործում դեպի մաստով։ Այսինքն իրեն հուշողները շատ սխալ են հուշել։ Սխալ մասնակի են հուշել, շատ մասնակի, նեղ։ Փոսն են գցել։ Մի վերջին հարց էլ, դուք այսօր ինչ եք պատրաստվում անել, կարծես դուք եք առաջ դողթելու։ Ես երթը Գյումրիում միանալու եմ, հա, երևի եթե միանում եմ, միտեւ առաջնորդ բնականաբար առաջնորդում եմ, առաջնորդը չի կարող ոչմ լինել, չէ, ինքը պետք է լինի արջևում, շատ բնական է, արջևում կլինեմ այնքան, ինչքան որ անհրաժեշտ է, կամ ես անհրաժեշտ կնկատեմ, որից հետո իրենք կշարունակեն իրենց երթը այն քահանաների ուրեմն առաջնորդության դարձյալ, որոնք կհասնեն մինչև Աբովյան։ Այսինքն դուք կքայլեք մինչև որտեղ, մենք մեզ համար… Գելի բա։ Բայց լավ մարզավիճակում եք։ Ես մարզավիճակիցս չեմ բողոքում, ես կարող եմ անսահման քայլել, բայց ես ուրիշ գործեր եմ ունեմ։ Հասկանալի է։ Այսինքն ժողովուրդը չվախենա Արշակ Սրբազանի դեմ, այսպես ճնշման փորձերից։ Շնորհակալություն։ Ինչ եք կանում, ասեմ հավաքվեք։